Եվ մեղադրողը դրքին է ավելի հիմնավորված ձևակերպման անդրադառնալուց, քննարկել շատ երկար, պարոն Պանոսյանը եկել, այդ չի եկել, Նոտարական պալատի նախագահն իրան ոնց է պահել, Նոտարական պալատի նախագահ խոսքը գնում է Մամիկոն Ասլանյանը, ինչու ինչ ցուցմունք է տվել, որ ցուցմունք նա հաստատել, որ ցուցմունք չի դրքել, Մամիկոն Ասլանյանը տվել է բացատրություն, ինչի էր այն ժամանակ է ցուցմունքը տվել, հետո տվել է բացատրություն, այստեղ ինչ այն նկատի ունեցել, չեմ էլ ուզում խորանամ այս ամբողջ պրոցեսի մեջ, որովհետև ոչ այն ժամանակ, ոչ հետո, չկա ընդունում, որ Հերեր Թոմասյանը պայմանական ասած ստիպել է տարածքը վերցնել, որ դորել է այս տարածքը վերցնել, որովհետև այս էպիզոդը կապված է բացառապես Ալմարտ Մելքոնյանի հետ։ Չեմ ասում, հետո շարունակել է Մամիկոն Ասլանյանը, Մամիկոն Ասլանյանը ասում է, եկել եմ, տեսել եմ, հարմար է, ես էլ Երևանից չէի, ինձ համար հարմար էր այս տարածքը։ Արգենի դատարան հաջորդ կետը, որին ուզում եմ ուշադրություն հրավիրել, որին կրկին անդրադարձ կատարեց մեղադրող այգի և վերդիկների մեջ, դա Ալմարտ Մելքոնյանի վերաբերմունքն էր ամբողջ պրոցեսին։ Դա շատ պարզ տրամաբանական մեկնաբանություններ, բայց այդ շատ պարզ տրամաբանական մեկնաբանությունները չեն ստանում ճիշտ գնահատական։ Ինչը ասում մեղադրողը, ասում այդ տեսեք, Նորեն Պանոսյանը, Մարինե Մելքոնյան ասացիք, ոչ մի ոչ ներկուն օտարների ինչ-որ փորձել է, որ ինչ-որ հաղորդում գրենչեն գրել, հետո մի անգամ էլ մի հատ գործակտեր, որտեղ որ անձնագրի ինչ-որ տվյալ է փոխվածել է, Ալմարտ Մելքոնյանին կանչել է, այս համերը ցիտում եմ, կարող է բառացի չասեմ, բայց կոնցեպտը, աշխատես բռնվեց, բայց ինչ կա տեղի ունենում հետո, Ալմարտ Մելքոնյանը բացատրել է, որ խնդիր չկա, հետևում չի առաջացել։ Այսինքն ակնհայտորեն մենք տեսնում ենք ոչ թե որ գործ ասարքվել ու ասել ենք ապ չունի, որ խնդիր չկա, մենք հետ գործից հանել ենք, այլ չէ, խնդիրը եղել, խնդրի շրջանակներում եղել է, բարույթ, բարույթի շրջանակներում տրվել է, բացատրություն, բացատրությունները ընդունվել են, դիտություն մնացել է անհետևան խնդիրը։ Անընդհատ փորձ է կատարվում կառուցել մի հատ պրոցես, որ մարդկանց ասում են դիմում գրել մի բան, որը պետք է լինի գովելի։ Ինչի եմ ասում պիտի լինի գովելի, որովհետև եթե կա խնդիր, կա հողոք նոտարի հետ, ոչ թե դա պետք է ներքին կարգով զանգով լուծվի, մոտավորապես կսկելով պահի գնա մեզ տանը մենք, այն մենք պետք ասի դողքը գրեք, մենք մերի լուծենք, որովհետև եթե պաշտոնական անձը, ով ունի վերացկողական լիազորություններ, փոխանակ ֆորմալ ողոքական բարույթով, ապահովելով դատավարական կամ ձեռնարկում արժեիրավական գործընթացները, ապահովելով լսված լինելու իրավունքը բարութանի, այլ սկսի միջամտել, դա կլինի հակասում, բայց չէ, այս փաստը, որ մարդկանց ասում էին բողոք գրեք, ընդ որում տենց էլ չհասկացանք ում էին ասում, որովհետև Ալվարդի պատմելով է, որ իրեն ասել են, որ ասում էին, գնահատվում է, որպես այդ տեսեք սպառնալիքի միջամտություն։ Արգելի դատարան, ըստ էության հետևյալն է, Ալվարդ Մելքոնյանը հստակ արտանագրեց և նախշինում և հիմա, որ ունի որոշակի, ճիշտ ասեց Քրիստոնյա Մարքեմ ներել է, բայց ունի որոշակի բացասական վերաբերմունք։ Ու բառացի կարող ասխալ ասեմ, բայց ձեզից պրծա մոտավորապես ձերմինը օգտեր գործեց։ Ալվարդ Մելքոնյանի լիազորությունները դադարեցվել են դատական ակտով, և այդ դատական ակտը կասկածի տակ դնելու իրավական հիմքեր չկան։ Դատական գործընթացի համար հիմքը հանդիսացել հատուկ հնչական ծառայության գրությունը։ Ինչի չեն քրեական վարույթ հարուցել, դժվարանում ասեմ, ինչի չի քրեական հետապնդման ենթարկվել, դժվարանում ասեմ, չունեմ ես այդ տեղեկատվությունը որպես երաստ։ Բայց նորից վերադառնալով էլի երկրորդ պայմանական ասած ավելի հիմնավոր վարկածին։ Մեղադրում ասում այդ տեսեք, մեզ պետք չէ փորձագրություն նշանակել, որովհետև դրանից առաջ եղել է 50,000, հետո 85,000։ Հիմա ամենամեծ խնդիրը այս արգումենտից հետաքրքրում կայանում է հետևյալ մարգելի դատարան։ Քանի որ այդ տարածքը Հրանտ Թոմասյանինը չի, Հրանտ Թոմասյանը վարձակալությամբ չի տվել, Հրանտ Թոմասյանը չի վերահսկել, բացի են երեք օրը, երբ որ լիազորագիրը ունեցել, օտարում ավարտին է հասցրել, ավարտել։ Հրանտ Թոմասյանը որևէ գնահատական տալ, ինչի են 85,000-ով տվել, ինչի են 50,000-ով տվել, ինչի են 300,000-ով տվել, չի կարող, օբյեկտիվորեն չի կարող, ես չեմ կարող, կարող եմ վարկածներ ունենալ, որովհետև ես հիմա որ սկսեմ ասեմ,
Դեք ինչ ընդդեմ ինչ որ հարգանք քարդեն, պետք է ասեք որտեղ եք գիտեք, ոչ թե նրան համար ես որտեղ գիտեմ, ես ուղղակի կարամ եմ ընդհանրում ուղղակի ոնց որ մնացած բոլոր դեպքերում, բազմաթիվ դեպքերում, հանդիպում հարգերը չեն վճարել։ Մի մասը ցույց են տվել հարկ վճարել, մի մասը չեն ցույց տվել։ Նոտարական պալատի հետ կանխիկ չի ստացվել, բայց ձևակերպել են, դերս տարբերակ եմ ասում, չի քննարկվել, էլ մենք հասկանանք, հետ է դատենց բան, թե չի եղել նախորդող ծուցմունք տվող ասեց 50,000 պայմանավորվել եմ, որովհետև վերանորոգել եմ։ Վահագն էլ հաստատեց, որ վերանորոգում տեղի ունեց է նախկին վերապանի, նախկին սեփականատիրոջ կողմից։ Նոտարական պալատի վերանորոգում կոչվածը, որ անընդհատ չեշտում են իրականությանը, չի համապատասխանում, կա պայմանագիր և կա աշխատանքի ծավալներ։ Այո, եղել է վերանորոգում, բայց երբ վերանորոգման իմաստով եղել է կիսակարտոնով պատերի բաժանում։ Պայմանագրի հոդվածում ուղի գրված ամեն աշխատանք, դրա գումարների չափերը և կա համապատասխան ախտը և կան է մոտավորապես, ասեց չեմ հիշում ինչ եմ արել, ինչ պետք էր արել է, պայմանագրում գրված արել, չգրված ոչ մի բան չեմ արել։ Ինչի դրանից հետո տվել են 85,000 կամ ինչքանով են տվել, ես չկարող ասել, որովհետև այս դատական գործի շրջանակներում ոչ նոր սեփականատիրը, նոր վարձակալին են ոչել Ռուբիկ Ազարյանին վերջի վերջո հարցակներ, որպեսի պարզ են, ինչքանայալ։ Վահագն Գրիգորյանը ասել ինչքանը ուզել եմ տվել եմ, ես չգիտեմ, այդ ճիշտ է, թե չէ, որովհետև Վահագն Գրիգորյանը մի բան ասում, ինչ իշտանեք ասում են, սկալա մի բան ընդունում ենք, մեկը չեք ընդունում։ Արգելի դատարան, այսինքն արդյունքում մենք տեսնում ենք գործընթաց, որի շրջանակներում մեղադրողը փորձ է անում ապացույցները դիտարկել լույսի ներքո։ Իմիջելոց կարելի է նույն մեղադրանքը ինձ առաջադրել, ասել այ Արամ Օրբելյանն էլ է փորձում ապացույցները, որը ոնց որ թե ինչ որ մի տեղով մեղադրական են, չտեսնել։ Ես դրա իրավունքը ունեմ, մեղադրողը չունի, որովհետև ապացուցման բեռը ենթադրում է հիմնավոր կասկածից վեր ապացուցման շեմով ապացուցում, այլ ոչ թե հնարավոր տարբերակներից, որն ավելի հավանական։ Այսքանով հանդերձ արգելի դատարան, երկրորդ էպիզոդին մի հատ հանգամանքով էլ ընդրադառնամ ու ես փորձեմ ընդհանրացնել իմ արդեն ռեպլիկա։ Փաստացի, երկրորդ էպիզոդում կառուցված են նրա հիման վրա, որ պատկանում է Հրանտ Թոմասյանին։ Չի կառուցված այն հանգամանքի վրա, որ Հրանտ Թոմասյանի կնոջ ամուսնունն է։ Եթե այդպես կառուցված լիներ, մենք պետք է փորձենք ավելի պնդենք, որ օրինակ Թոգան հարցակներն տեսնենք ինչ կապ ունեն օրինակ Ռուբիկ Ազարյանը Վահագն Գրիգորյանի կամ այլ անձանց հետ, որպեսզի այդ հանգամանքները շատ ավելի հստակ լինեն։ Բայց փաստը մնում է փաստ, որ ենթադրություն է կառուցվել, որ դա Հրանտ Թոմասյանին է, ինչ ուղղակի օրը հետքում է, ոչ թե չի հաստատում, հետքում է, որովհետև ամենատարածվածքը մանիտերալն է։ Ունեցել ենք Ռուբիկ Ազարյան, ով ձեռք է բերել, ունենք Դավիթ Հարությունյանի ծուցում գողացած կարող էր ձեռք բերել, Չենգի Գեստը կարող էր ձեռք բերել, ունենք գրավոր հետազոտված ապացույց, որպես ներկա չէի, կնոջ ապացույցում գողացած մայիս եղել եմ տեսել եմ և որոշել ենք շինանյութի հատնված ենք, բայց եթե շինանյութի հատնութի պրոցեսը չեղով հետո վաճառեցի, մնացի Ռուսաստանում, այն որ տնտեսական վիճակը վատացել, ու միկատարան էր ասում 2008 թվականին, հարուզում էի բացեի խանութ, խանութում 2008 թվականներին, 2009 թվականին դա հանրահայտ պաստել, լրացուցիչն էլ պետք չբերեմ, 2008-ին էրել է տնտեսական տեխնոլոգիաները, և տնտեսությունը շինարարության ոլորտը նստել է 70%-ով վազել է, Ռուբիկ գնում ու կոխրել, դրա համար հարմար էր։ Մենք ունենք հստակ ապացուցված հանգամանքներ, որ նոտարիատը պայմանական ասած, մինչև Հրանտ Թոմասյանին և Հրանտ Թոմասյանից հետո ունեցել է աջ։ Ինձ ոչ թե անձով եմ, ասի չեմ ասում դրանից առաջ չի ունեցել, բայց արձանագրել եմ, որ նոտարական պալատը սկսել է աշխատել, նոտարական պալատի շրջանակներում նոտարները գնացել են գործողների, նոտարները սկսել են ավելի անկախ գործել, նոտարական պալատի նախագահը ընտրվել, օրինակ Երևան քաղաքում գործող նոտար, հետո էլ Երևան քաղաքի մեկ այլ նոտար, Ալվարդ Մելքոնյանը, որը միշտ եղել է նոտարական պալատի նախագահ, դադարել է դնել այդ կարգավիճակում։ Ինչ ենք ցավորվելու, որովհետև մեղադրանքի մեջ կա պնդում է, խախտվել է նոտարական պալատի ինքնակառավարման սկզբունքով գործող նոտարիատի գործունեությանը և տրվել է, որ նսերմացրել է վարածի չասեմ, բայց ըստ էության, որ նսերմացրել է, որ այդ Հա,
վնաս է պատճառվել նոտարական պալատի շահերին, ինչպես նաև անգույցան պացրուլը։ Հարգելի դատարան, եւ ամենավերջին կետին ընդդառնամ, մենք չենք կարող Հայաստանի Հանրապետությունում առկա դատական ակտերին վերաբերվել այսքան իմիջելոց։ Կա վերակնիչ դատարանի որոշում, նայեք, կա երկու տարբեր փաստ։ Դատարանները գնահատում են փաստերը, դատարանները տալիս են իրավական գնահատականներ։ Փաստերի գնահատելու առումով ամեն մի դատարան անկախ է, ինքնուրույն է, և դա ամեն մի դատարան ինքն է գնահատում իր ներքին համոզմունքի հիման վրա, անմիջական հետազոտման արդյունքում ինչը հաստատվեց, ինչը չհաստատվեց։ Դրա մասով ես հարց չունեմ, այսինքն կալանքի որոշում կլինի, ուզարկության որոշում կլինի, ինչ որոշում կլինի, այդ գործում հաստատված փաստը, օրինակ, Նորեն Համասյանի կալանքի խափանման միջոցի որոշման մեջ հիմնավոր կասկած կա, թե չկա բուն, արդյոք կա հիմնավոր կասկած, որ անձը կատարել այդ արարքը կամ չկան, այդ մասով ես որևէ ընդունում չունեմ, որ չէ, պետք է մեզ համար նա կաշկանդող լինի։ Բայց իրավական որոշակիության սկզբունքը, իրավական պետության սկզբունքներից մեկը, եւ դատական օրենքի 10-րդ փոխանցը ենթադրում է, որ իրավական հերլուծություններում ոչ թե փաստական դատարանները ըստ էության կաշկանդված են։ Կաշկանդված են ոչ թե նրանով, որ չեն կարող ուրիշ բան անել, բայց պետք է առաջնորդվեն այլ դատարանների կողմից տրված մեկնաբանություններով, եթե համաձայն չեն, կարող են այլ մեկնաբանություններ տալ պատճառաբանելը, որովհետև իրավական որոշակիությունը եւ օրենքի առաջ բոլորի հավասարության սկզբունքը ենթադրում է, որ եթե այլ նախագահով դատավոր լիներ, փաստերը կարող ավելի քիչ այս կողմ կամ այն կողմ գնահատել ներքին համոզմունքը ձևավորելի պրոցեսում, պետք է այդ չլինի, բայց ընդհանուր առմամբ, բայց իրավական գնահատականներով չեն կարող ելնել, այսինքն կախված որ դատավորնա, որ դիսերտացիայի թեման ինչ ա եղել կամ ուսային ինչ ա եղել, մի քիչ այլ ձև մեկնաբան։ Դրա համար վերջում են կամ ճրոպեք դատարանը, որը տալիս է ապահովում միասնականություն։ Հիմա մենք ունենք վերակնիչ դատարանի որոշում, որը արտանագրել է, որ որակում սխալ է դրված, այն նկարագրի, ինչ որ կա, այդ նկարագիրը չփոխվի։ Ու դա պարոն Թոմասյանը շատ երկար նկարագրեց, ասելով, որ 308-1 համատեղականության խնդիրը առաջացավ ճրոպեք դատարանի որոշումից հետո։ Խոսքը գնում է երկրորդ մասի, որովհետև երկրորդ մասը նախատեսում է ծանր հետևանք, բուն դիսպոզիցիան ենթադրում է վնաս, այսինքն վնաս, որը անգույցապ առաջացրել է հետևանք։ Այս հետևանք տերմինը մեկնաբանելիս, վճռոպեք դատարանը սրա մեկնաբանության դերերից մեկի մեջ տվել է գրկին վնաս։ Եթե այլ բան դներ, սոցիալական վիճակ չգիտեմ, բայց էլի վնաս նա դրվել, այսինքն ստացվել է մի հատ ձևակերպում, որ եթե մենք ուղղակի մաթեմատիկական մտավորության կանենք, այս վնաս ներողություն, ծանր հետևանք տերմինը հանենք, սրա մեջ մտցնենք վճռոպեք դատարանի կողմից տրված այն մեկնաբանությունը, որ ծրվել է, ստացվելու է հետևյալ ֆորմուլան։ Այս գործողությունները, որը առաջացրել է վնաս, որը դիտավորյալ հանցագործության մասին է, որը անգուշությամբ առաջացրել է էական վնաս, այդ տարբերակներից մեկը, և վճռոպեք դատարանը այլ ձևերը նախատեսել, բայց նույն գործով կոնկրետիզացիայի սկզբունքը հաշվի առնելով, հենց ծանր հետևանքը հենց վնասն արձանագրվել։ Եվ վերակնիչ դատարանը Նորեն Համասյանի խափանման միջոցի գործով արձանագրել է, որ ծանր հետևանքը չի կարող լինել վնասը ինքնին, ինչքան էլ ուզում ես լինի, այլ պետք է դրա հետևանքը լինի, դա ոնց ազդել մարդկանց վրա, դա ինչ է, ուրիշ ինչ հետևանքները առաջացրել, որովհետև վնասը ինքնին դատարանացնող հանգամանքի դիսպոզիցիայի մասնա։ Մեկ այլ դատական գործով է անձնագրությունը, որին ես հոգմարեցի ներկայացրեցի, որ ուղղակիորեն նախատեսված է, և երկու դատական գործերով արձանագրված է առնվազն անձնագրությունը ներողություն անհատուկ օգտագործման իրավունքի բացառությունը, ֆիալերաշտի համակարգված, որը հաշվի չի առնված, մեկ այլ դատական գործով է հաստատված է Արմեն Մելքոնյանի կողմից կարգապահական այնպիսի փախման կատարումը, որի հիման վրա դատարան լիազորությունները դատարացրել է։ 1, 2, 3, 4, 5 5 դատական գործ, 2 դատական ակտ, 3 դատական գործ, 3 հաճառակ, ու 2 հաճառակ վճռապետերի առաջնությունը։ Այս բոլորը մեղադրողը կողք է դրել, ու կարությում է մեղադրանքը, մեկը չի, որ ասենք էստես խան կարող ալինի ինչ-որ բանում, հինգը դրել է կողք, մնացածի վրա կարությում է մեղադրանքը։ Հարգելի դատարան, հետևաբար հաշվի առնելով, որ շուն գործի շրջանակներում բավականի մանրակրտիկ ներկայացրեցին կանձնամատակությունը հաղթահարած չմնելը 2005 թվականով,
Ներկայացնելով որ 2015 թվականով նույնպես հաստատված չի երկու տարբեր երկրագումենտներ, մեկը այն որ ակնհայտ է որ սա առաջվում է պարոն Թոմասյանի որպես դատավորության հետ, երկար մարակրկիտ ներկայացրել են կետերգացումները, բայց ինչ է երկրորդ նշած ավելի կարևոր, սահմանադրական դատարանն է այն մարմինը, որը պետք է որոշի, արդյոք սա առնչվում է, թե չէ, պարոն Թոմասյանը մարակրկիտ դա ներկայացրեց. Ես դրան չեմ անդրադառնում, որ պարոն Թոմասյանը դատարանը չկրկում է. Ներկայացրեցինք, որ առկա է մարդի իրավունքների Եվրոպական կոնվենցիայի 18-րդ հոդվածով սահմանված հիմք, 18-րդ հոդվածի հիմնական կրակրական հետապնդումը դարձնել։ Համ արդարացման դատավճիռ տվել, արդեն հիմա դարձնելու պահանջ։ Միևնույն ժամանակ ներկայացրեցի, որ չի հաստատվում Հրանտ Թոմասյանի կողմից որևէ արարքի կատարում գործողության կամ հաղորդության, որը կհամապատասխանի քրեական դատավարներություն, քրեական ավելի որևէ հոդվածի, 308 կամ որևէ հոդվածի։ Ավելին ներկայացրեցինք, որ մեղադրանքը չի համապատասխանում որոշակյունության բավարար դրվումներին, հաշվի առնելով, որ հանցախոսություն բանկ է օգտագործված, եւ նորայն Խանոսյանի վերաբերյալ եզրահանգումներ մենք չենք կարող այդ գործի շրջանակներում գալ, որովհետև ըստ էության նկարագրված են նորայն Խանոսյանի գործողությունները, եւ մեղադրողը իր ռեպլիկներում հենց մի քանի անգամ անդրադարձեց, երբ որ զգացող բանը առաջանում, առնվազն իր մոտ խնդիր ասացա դրա միջոցով է կապացուցվում Գրիգոր Թոմասյանի մեղավորությունը։ Բայց ըստ էության քննարկման առարկա է դարձնում ոչ թե անվաստանկալի գործողությունները կամ անգործությունը, այլ քննարկման առարկա է դարձրել այս գործի շրջանակներում այլ անձանց գործողությունները և անգործությունը, որը նույնիսկ այդ ծավալով չի հաստատվել, բայց իրենց բացակայության պայմաններում ես ոչ կարող եմ, ոչ իրավունք ունեմ, ոչ էլ ծանկություն գլոբալի իմաստով կարող եմ ունենալ իրավական շահագործվածություն, դրա հետ այդ մասի պաշտպանության զբաղվել։ Հետևաբար արգելդատարան խնդրում եմ կայացնել արդարացման դատավճիռով։ Միևնույն ժամանակ արդարացման դատավճիռի մեջ անդրադարձ կատարել անձեռնամխելիության ախտահարած ուղղությամբ հանգամանքին, այն ծավալով ինչքանով գտնեք նպատակը հարմար, որովհետև ֆունդամենտալ կարևորություն ունի ոչ թե դատավորի նկատմամբ միայն քրեական գործի խնդիրը, բայց այս որտը մենք բազմից ենք բարձրաձայնել, որ նաև էական նշանակություն ունի դատավորների կամ դատական անկախության երաշխավորման գործընթացի հետ, այսինքն ունի դրա հետ, և խնդրում եմ անդրադառնալ, այն որ կգտնեք, որ չկա, չի հաստատվում առարկի կատարումը, որ չի հաստատվում ընդհանրապես Հրանտ Թոմասյանի այդ կարարքը կատարած լինելով հանգամանքը, որ դա չի համապատասխանում որևէ հոդվածի մնացած կետերին, որը նախատեսված է քրեական դատավարության հետքում, խնդրում եմ նաև անդրադառնալ Հրանտ Թոմասյանի որպես դատավորի անդրադառնալ քրեական հաղթահարված չլինելով հանգամանքին, դատախազի կողմից հարուցված չլինելով հանգամանքին, և 18 հոդվածի կիրառության, այսինքն ըստ էության, որ քրեական հետապնդումը։ Միևնույն ժամանակ արգելդատարան խնդրում եմ անդրադառնալ վերջին միջնորդությանը, որը հետաձգվեց, որով հստակ արձանագրվել էր, որի վերացման կամ վերաներկայացման պատճառով վիճարի ժամանակ սահմանափակվեց, որով հստակ արձանագրել են, որ Հրանտ Թոմասյանի նկատմամբ քրեական հետապնդումը հարուցվել է օպերատիվ տվյալների հիման վրա, ոչ այն անձի կողմից, ով դրա լիազորությունը նպաստացել է ներկայացրել դատարանը կրիմնահատի դա հիմքերին չէ բավարարում է թե չի բավարարում, ոչ այն ժամկետում պետք է ներկայացրել նպաստացել արդեն միջնորդությունից հետո դա բավարարում է թե չէ, ոչ այն հոդվածով, որը իրավունք ունեին և ի սկզբանե այդ հոդվածով չէին կարող հարուցել, այսինքն ի սկզբանե բարոյության անձնական հոդվածով հարուցվել քրեական հետապնդում, սկզբունորեն Թոմասյանի հետո արդեն նրա հիման վրա գործողություններ են կատարվել, և մատնանշված էին հանգամանքներ, որոնք ընդհանրական են, թե դրանք էլ ձերվեցին բարձրությունների փոխանցում, բայց ի սկզբանե չկար, բայց օպերատիվ տվյալները տեղից չփառատվեց։ Հետևաբար նաև այդ հանգամանքի պետք է խնդրեմ անդրադարձ կատարել արդարացման դատավճիռով։ Այսքանը ես ավելացնելով բան ունեմ, շնորհակալություն։ Ինչ-որ կքննարկենք,
Առանց ընդմիջելու եթե քրկետակ բուժում եք վերադառնում, երբ գրոդե ուղղակի չկտեսնեք, ինչ որ անում, կամ այստեղ։ Ինչ է։